հարցերը, որ դու կոլեկտիվում խնդիր, դուք չեք հավաքում, ասենք ՀՄԿ ղեկավարը տնօրենը քեզ չի կանչում, հարցերը քննարկեք, պարզեք, դե հանձնաժողով պետք է լինի, հանձնաժողով ստեղծեք, այդպես չեք անում։ Բան, թե դու բան ես անում, ասես հա, ես որ տես կոնֆլիկտ ունեմ, դե ուրեմն թո Տաթև ինձ կանչի հարցազրույցի, հա, քեզ Տաթևը կանչի հարցազրույցի, բարև ձեզ պարոն Ղազարյան, բարև։ Ինչ խնդիրներ կան հանրային հեռուստաընկերությունում։ Շատ վատ են ինձ վերաբերվում, ինձ ստիպում էին, որպեսզի ես Նիկոլին գովեմ, իմ կնկան վերցրել էին իրանց կառավարությունում աշխատանքի, որպեսզի նրա միջոցով ստիպեն, իրան տանում էին դպրոցների զուգարան, դուշը տալիս էին ձեռը եւ դրանով ստիպում էին, փողեր էին տալի ինձ, որպեսզի ես իրանց կամքը կատարեմ եւ ես չդիմացա։ Հա, տես բաներ ես կամ կասես դու, թե նստում եք ձեր հարցերը, բայց եկեղեցում ինչի պիտի ներքին հարցերը չքննարկեն, այլ մի հատ Տեր Հարամին բերես դուստե անես հարցազրույցի։